Barjes, imanune evelinaya, im kurikasela, iranune emilia. Hesa meng tsuiskatang, incha mesi maman patvirun. Esi mes afetkanerne, vo etang mangalu, esi paivsake mentna, vo eto dzernek yaktotven, dva serpeng. Esi mer kremna, մենք դա երկու դրանից ունենք։ Հեսա էսի պրծինի, որ շանակենք երկու։ Էսի մարմենի գելնա, որ դրանով է լոանանք։ Էսի իմ սպրելնա, որ մասերը պշպշան է, բայց էսա պրծինում է, որ պիտի մամը թազա պատվիրի։ Էսի մեր շամպունյա, որ մազեր լոան լավ հոտ ունի խնձորի։ Եսի ատամների պաստանա, ու ատամները լվանանք։ Եսել երկուն մլ կրեմնա, ու հեսա այնի պրծենի, եսի շտկսենք։ Ստավծը լայք, եսլ ու պատրայուս էտը վիդյո, նաժմիտ նա կալակոչիք, սեմ պակա-պակա։Ասա։ Ասմե։ Բազես, ես Էրնենն, ես էսա իմ քուրիկնա, մես էսի մամայի պատնը, ինչ մաման արը կոզանգիչկա, էսի մեր բանա, բան կրեմ, կես ենք ստե կրեմ, ասես մակոչի կեծնը, սիկո մածկաները։ Եսի մեր գելնա, գետնա, մեր եպոն շապույնա, մազա չէ, մազերի է մար, հողանակ ասեն շապույնը, ասեն հողանակ։ Եսիս ինչ համա մասա սպրետնը, մազա համա մենք առը եպ հողանմը մենք պշտումա, չէ չենք պշտում, եպ նում պծենումա մամա թազայա անում։ Դիտու, այսի բանա, մենք մենք կարենք լզակ է մեջ, եպ եպ խողտատինը, մենք գինանք իսմածը, գինանք ինչ անը, եպ խողտատինը, մենք իմ բանայանք։ Այսի երկուն մուլանա։ Ես երկուն կրեմանա, մենք կրեմնա։ Կրեմնա, իվա ասեն մակորն է, մենք ես ես պետինումա, ես այդ այս երշը, ես պետինը, նար այս մեկ։ Եսի բանա, եսի մենք ապնեն, եպ չիստենի։ Ինչ ես անում։ Չիստին։ Ինչը չիստին ենը։ Ապտանը է, մամա։ Ինչը։ Ապտանը է։ Ատամները։ Ապտանը։ Նյատ է վիճար։ Դուվ։ Հայչի։ Պակա։ Ինչի։ Մի պակարա, լավ։ Նյատ է կանը միսո։ Նյատ իմա պակարա։ Նյատ է անը շիշո։ Thank you.